Qarabaghyan nisti hargeli masnakitsner, sireli zhogovort, Lernayin Qarabaghi hayutyan yelkhe Azerbayjani kogmits iragortsvogh etnik zhtumneri khagakakanutyan artyunkum shaunakvum e. Verlutyutyunne ts'uts e talis, vor arachka orerin Lernayin Qarabaghum aylevs hay ch'i mna. Sa etnik zhtman yev hayrenazrkman ughaki akt e, yev ayn inch'i masin menk yerkar zhamanak ahazangum eink michazgayin hanrutyane. Միջազգային տարբեր խաղացողների կողմից Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցող էթնիկ զտումները դատապարտող հայտարարությունները կարևոր են։ Բայց եթե դրանց չհետևեն կոնկրետ գործողություններ, այդ հայտարարությունները ընդամենը պատմության համար բարոյական վիճակագրություն ստեղծելու շարքում կդիտվեն, որպեսզի հետագայում տարբեր երկրներ իրենց այս հարցագործությունից ֆորմալ առումով տարանջատելու հնարավորություն ունենան, ասելով դե մենք դատապարտել ենք։ Եթե դատապարտման մասին հայտարարությունը հայտարարություններին համարժեք քաղաքական եւ իրավական բնույթի որոշումներ չեն հետևում, դատապարտումները դառնում են տեղի ունեցողին համաձայնվելու ակտեր։ Ինչ վերաբերվում է Հայաստանի Հանրապետության կառավարությանը, մեր այսօրվա առաջնային պարտքն է հնարավորինս հոգատար կերպով ընդունել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերին եւ եղբայրներին ու ապահովել նրանց ամենահարատապ կարիքները։ Այժմ կխնդրեմ փոխված վարչապետ Տիգրան Խաչատրյանը ներկայացնի այս պայի դրությամբ առկա վիճակագրությունը Լեռնային Ղարաբաղից Հայաստան ժամանած բռնի տեղահանվածների մասին։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, այսօր առավոտյան ժամը 10-ի դրությամբ բռնի տեղահանվածների ընդհանուր քանակը 66500 է, ընդ որում ես ուզում եմ ուշադրություն հրավիրել այն փաստին, որ այս անձանց մեծ մասը հատկապես Հայաստան է տեղահանվել 3 և անցյալ օրը, այս գիշեր նույնպես այդ թիվը շարունակել է աճել։ Ընդհանուր առմամբ, եթե առաջին 2 օրերի ընթացքում սեպտեմբերի 24-ին և 25-ին հանրագումարով տեղահանվել էին 7500 և 1500 ընդհանուր թվով 9000 մարդ, ապա միայն ամսի 26-ին տեղահանվածների քանակը 22800 է եղել, իսկ 3 26600։ Այս գիշեր ժամը 12-ից մինչև առավոտյան ժամը 10-ը տեղահանվածների քանակը կազմել է 8100 և այդ անձանց քանակը չի նվազում, այսինքն ինտենսիվությունը, որով նրանք շարունակում են անցնել, անցակետը շարունակում է մնալ նույնը։ Մեկ հանգամանքի վրա նույնպես ուշադրություն եմ ուզում հրավիրել, մենք իհարկե աշխատում ենք այն անձանց նույնականացնել, ովքեր այդ պահին անմիջապես որևէ կարիքի անհրաժեշտությամբ դիմում են մեր պատկան մարմիններին։ Մենք Գորիսում և Վայքում ստեղծել ենք մեծ կետեր, որոնք տեղավորման հարցերի ուղիղ 24 ժամյա ռեժիմով աշխատանքներ են տանում։ Ունենք նաև օպերատիվ տվյալներ, թե այս օրերի ընթացքում տարբեր մարզերում մեր աջակցությամբ օթևան գծած անձանց քանակը որքան է, դրանց քանակը այս պահի դրությամբ 11000-ին մոտ է, ընդ որում բաշխվածությունը մարզերի միջև գրեթե նույնն է, եթե կամ որոշ քանակով ավել են, օրինակ Կոտայքում, Սյունիքում օթևան գտած անձանց քանակը, նրանք այլ մարզերում բաշխված են առավել հավասարապես։ Մենք բնականաբար երկու հանգամանքի եմ ուզում ուշադրություն հրավիրել և խնդրել նաև, որ տեղահանված մեր քույրերը և եղբայրները որոշակի ըմբռնումով վերաբերեն այն իրավիճակին, որ գուցե ոչ բոլորին են միաժամանակ առաջարկվում այն պայմանները, որ իրենց համար նախընտրելի կհամարվեն։ Այս մեծ հոսքի պայմաններում շատ դժվար է լինում այդպիսի օպերատիվ կառավարումը, կխնդրեմ, որ հատկապես այս օրերին ինչ որ առաջարկում է, դա ընդունենք որպես տրված հնարավորություն և օրվա խնդիրը կարգավորենք։ Մենք առաջիկայում իհարկե նախատեսում ենք տարբեր գործիքներով, նաև աջակցության գործիքներով գտնել այն նախընտրելի եղանակները, որոնք տարբեր մարդկանց կարիքներին առավել համապատասխան կլինեն։ Դրանք մի դեպքում կարող են լինել զբաղվածության առաջարկներով ուղեկցվող, մեկ այլ դեպքում այլ չափանիշներով ուղղորդվող, բայց մենք այդ լուծումները, պարոն վարչապետ, կարճ ժամանակում, կարծում եմ, երբ որ այս առաջին կարևոր խնդիրը կլուծենք, օթևանով ապահովելու խնդիրը, արդեն կանդրադառնանք նաև մնացած կարիքներին ըստ անհրաժեշտության անդրադառնալը։ Եվս մեկ հանգամանք եմ ուզում առանձնացնել, մենք տեղեկացված ենք
Ղարաբաղում մեր գործընկերներից, որ բավական մեծ թվով մարդիկ կան, ովքեր սեփական տրանսպորտային միջոցներ չունենալու պատճառով դեռևս գտնվում են Ստեփանակերտում, եւ ունենք պայմանավորվածություն, որ այդ անձանց կաջակցենք համապատասխան ավտոբուսներ տրամադրելով, արդեն մեր կողմից Գորիսում մոբիլիզացված են 35 մեծ տարողությամբ ավտոբուսներ, որոնք դեռևս չեն շարժվում դեպի Ստեփանակերտ, ռուս խաղաղապահների հետ համաձայնություն կա, որ ուղեկցությունը կապահովեն, բայց սպասում ենք, որպեսզի ճանապարհի ծանրաբեռնվածությունը փոքրիկ թեթևանա, որ կարողանանք այդ տեղափոխությունը նույնպես կազմակերպել այն անձանց համար, ովքեր դեռևս Ստեփանակերտում են։ Երևի ինչի ենք մենք դեռևս մի հապաղում, որովհետև ճանապարհին միջին հաշվով մինչև 3-3-ը ուշ միջին մեքենան, որ հասնում էր դեպի Գորնիձորի անցակետ, ճանապարհին է եղել 30-35 ժամ։ Եթե մենք հիմա այդ ավտոբուսները ուղղորդենք դեպի Ստեփանակերտ, նրանք հերթի վերջում ստիպված կլինեն ավելի քան 12 ժամ գտնվել այդտեղ։ Սպասում ենք մի քիչ երթևեկությունը ավելի թեթևանա, որ այդ անցումը կատարվի, եւ մեկ անգամով հնարավոր չի լինելու այդ ամբողջը կազմակերպել, երևի երկու անգամ պետք է այդ տեղափոխությունը արվի, երկու մասից պետք է այդ տեղափոխությունը արվի։ Դա է նաեւ պատճառը, որ փորձում ենք ըստ էության որոշակի թեթևություն առաջանա ճանապարհին, որ կարողանանք դա արագ կազմակերպել։ Պարոն վարչապետ, եւս մեկ հանգամանք ուզում եմ այս առիթը օգտագործելով բարձրաձայնել, շատ են մեզ դիմում ինչպես քաղաքացիներ, այնպես մասնավոր կազմակերպություններ, խնդրելով նաեւ ուղղորդել, թե ինչպես կարող ենք մենք իրենց կողմից աջակցությունը հասցեավորել դեպի տեղահանված անձանց կարիքներին սպասարկող մեր գործողություններ։ Մենք այսօր ֆինանսների նախարարի հետ պայմանավորվել ենք, որ օրվա ընթացքում գանձապետական նվիրաբերության հաշիվ բացված կլինի, եւ այդ դրա վերաբերյալ տեղեկատվությունը կհրապարակվի նախարարության կայքում, հետեւաբար բոլոր այն կազմակերպություններին, որոնք ցանկանում են իրենց ֆինանսական աջակցությունը ցուցաբերել, այդ տեղեկատվությունը հասանելի կլինի, եւ մենք նախապես հայտարարված կարգով նաեւ բարբերաբար հաշվետվություններ կտարածենք, թե այդ միջոցները ինչպես են եղել օգտագործված։ Բոլոր մարզերում բացված են կենտրոններ, որոնք մեր հումանիտար կենտրոնի համակարգմամբ գործում են, մարդկանց մոտ առաջացող հարցերը հասկանալու եւ դրանց լուծումներ տալու ուղղությամբ։ Մարզպետարանները տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի համակարգմամբ այդ աշխատանքը տանում են 24 ժամյա ռեժիմով։ Ես կխնդրեմ, որ պարոն Սանոսյանը որոշման հրամասներ լրացնի այս հարցին, եւ հետո, եթե հարցեր առաջանան, դրանց մասին նույնպես լրացուցիչ պարզաբանումներ կտամ։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ինչպես պարոն Խաչատրյանը նշեց, առավոտյան 8-ի դրությամբ 10,967 քաղաքացի ունենք մարզպետարանների համայնքների կողմից հաշվառված եւ տեղակայված, դրանք հիմնականում հյուրանոցներ են, հյուրատներ են, ինչպես նաեւ որոշակի հյուրընկալ ընտանիքներ կամ այլ շենք շինություններ, որոնք հարմարեցված են այսպիսի կարիքների համար։ Այս գործընթացը անընդհատ շարունակելով մենք 64 համայնքներում իրականացնում ենք 24 ժամյա հերթապահություն կամ աշխատանքային խումբ կամ կոնկրետ անձին կողքեր եւ զանգերի միջոցով եւ ֆիզիկապես այնտեղ են, որպիսի բռնի տեղահանված մեր հայրենակիցներին կարողանան սպասարկեն եւ նրանց կարիքները հոգալ։ Ես պետք է պարոն Խաչատրյանի միտքը շարունակելով մեր հայրենակիցներին խնդրեմ, իսկապես կա խնդիր սկզբնական փուլում տեղակայման, եւ հասկանալով, որ սա ժամանակավոր գործընթաց է, որոշակի աշխատանքային խմբի հետ այնպես աշխատեն, որ գործընթացն արագ անենք, հաշվի առնելով հոսքերի մեծությունը։ Խոսքը նրա մասին է, որ պարտադիր չի Շիրակ տեղահանված մեր հայրենակիցները բոլորը Գյումրիում մնան, երբ որ մենք Աշոցքում, Ամասիայում կամ Արտիկում ունենք համանման պայմաններ, խնդրեմ իրենք համաձայնեն, մենք կարողանանք այդպիսի բաշխվածությամբ տեղակայենք, որպիսի նաև բոլոր համայնքները ներառված լինեն այդ աշխատանքներում։ Հետագա մեր որոշումների միարկե կառավարությունը տարբեր ծրագրեր կիրականացնի։ Մենք հիմա նաև այլ աղյուսակներով ունենք, թե կոնկրետ անձիկ, ովքեր են որ հյուրանոցներում, ովքեր են հյուրատներում, ովքեր են հյուրընկալած ընտանիքներում, այն տներում, որտեղ քաղաքացիները պատրաստակամ են եղել իրենց տները տրամադրել, ենտեղ հեցի, գազի, մյուսների հետ աշխատում ենք, համապատասխան կարիքները հոգում ենք եւ բերում ենք պատշաճ տեսքի, որպեսզի տեղակայենք, եւ որվա մեջ մի քանի անգամ հեռավար նիստերի հանդիպումների միջոցով փորձում ենք կանոնակարգել, համակարգել։ Շատ լավ, հիմա երբ որ վիճակագրությունը համադրում ենք, պաստորեն 66,500 մարդ արդեն բռնի տեղահանվածներից Հայաստանի Հանրապետությունում են, բայց մենք
կացարանով ապահովելենք 10,967 մարդու։ Սա նաև պետք է պարզաբանել, որ բոլոր բռնի տեղահանվածներին առաջարկվում է կացարան, բայց նրանց մի մասը նախորոշված տեղեր ունեն, համենայն դեպս ասում են, որ իրենք ունեն կացարանի հասցեներ, որոնք ուծե իրենց հարազատներն են տրամադրում և այլն, և նրանք գնում են այդ իրենց նախորոշած հասցեներով, բայց մենք նաև այդ մարդկանց հետ կապը պահում ենք, որպեսզի հետագա սոցիալական և հետագա խնդիրները կառավարենք, որովհետև հիմա հնարավոր է մարդիկ գնան իրենց որևէ հարազատի տանը, օրինակ մի շաբաթ մնան, մի շաբաթից հետո ավելի հարմար գտնեն, չշարունակել այնտեղ մնալ և այդպես շարունակ, կամ հնարավոր է, որ մարդիկ ունենան կացարան, բայց ունենան այլ կարիքներ, ասենք սննդի հետ կապված, կոմունալ վճարների վճարման հետ կապված, և նրանց հետ կապը կպահվի, որպեսզի այդ աջակցությունը նաև հասու լինի մեր քաղաքացիներին։ Հիմա մենք փաստորեն այս պահին լուծում ենք կարճաժամկետ տեղավորման խնդիրը, մեր հաջորդ խնդիրն է միջնաժամկետ տեղավորման, ծրագիր իրականացնել, և եթե ճիշտ եմ հասկանում, մենք նախորոշել ենք 3 մարզեր, Գեղարքունիք, Վայոց Ձոր, Սյունիք, որպեսզի այդ մարզերում միջնաժամկետ բռնի տեղահանվածների տեղավորման հարցը լուծենք հետևյալ տրամաբանությամբ, հյուրընկալ ընտանիքների մեխանիզմով և բնակարանների վարձակալության մեխանիզմով։ Իհարկե այս փուլը նույնպես շատ կարևոր է, մենք որևէ մեկին բնականաբար չենք կարող պարտադրել որևէ տեղում գտնվել, մենք պարզապես որոշակի քաղաքականություն ենք վարում և փորձում ենք նաև որոշակի տրամաբանությամբ մեր եղբայրներին և քույրերին առաջարկել կեցավայրեր։ Իհարկե երկարաժամկետում բազմաթիվ հարցեր կան, այդ հարցերի պատասխանները մենք պետք է ունենանք, և իհարկե նաև իրադրությունը գնահատենք, և երկարաժամկետ լուծումները պետք է բխեն, կարծում եմ, այդ տրամաբանությունից։ Հիմա ես եթե ճիշտ եմ հասկանում, բացի կեցության, այսինքն բացի Օթևանի տրամադրման ծրագրից, մենք նաև դիտարկում ենք սննդի քարտերի թողարկման հարցը, այդ փորձը նախկինից մենք ունենք, խոսքը այնպիսի քարտերի մասին է, որոնցում առկա միջոցները կարող են օգտագործվել միայն սնունդ ձեռքբերելու մասին, բնականաբար մեր տրամադրած օթևաններում մենք կտեսնենք էլ ինձ լրացուցիչ անհրաժեշտություններ և կարիքներ կան, և նաև հաջորդ փուլով մենք պետք է հնարավորինս արագ սոցիալական որոշակի ծառայությունների շահառու քաղաքացիներին ներառենք Հայաստանի Հանրապետության սոցիալական ծառայությունների համակարգում, որպեսզի նրանք համապատասխանաբար նաև այդ ծառայությունները ստանան։ Ճիշտ եմ հասկանում, այսինքն թոշակառուները ստանան թոշակներ և այլն, և այդպես շարունակ, և մենք այս հարցը բնականաբար պետք է լուծենք։ Իհարկե լավ լուրն այն է, որ մեր աշխատաշուկայում հիմա բավականին աշխույժ իրավիճակ է, և մենք նաև մեր եղբայրներին և քույրերին պիտի աջակցենք, որ նրանք արագ աշխատանք գտնեն, ամենատարբեր համակարգում, կրթության համակարգում աշխատողները կրթության համակարգում, առողջապահության համակարգում աշխատողները առողջապահության համակարգում և այլն, իսկ ուղղակի նրանք, ովքեր այդպիսի կոնկրետ կապվածություններ չունեն, նրանց էլ ուղղակի աշխատանքի շուկայում աջակցենք, նաև կարծում եմ, որ պետք է ծրագրեր անենք գործարար հմտությունների զարգացման և այն ծրագրերը, որոնք մենք ունենք գյուղատնտեսության ոլորտում, գործարարության ոլորտում, որպեսզի իհարկե մենք ամեն ինչ կանենք աջակցելու համար, բայց մեր նպատակը պետք է լինի այնպես անել, որ մարդիկ
իրենց արժանապատիվ աշխատանքով իրենց կարիքները կարողանան բավարարել եւ մենք չպետք է մեր տեսադաշտից դուրս թողենք այս կարևոր անհրաժեշտությունը իհարկե խոսքը վերաբերվում է աշխատունակ եւ աշխատանքային տարիքի մարդկանց ելի ասում եմ կենսաթոշակների պարագայում մենք մի փոքր այլ մոտեցում ոչ թե մի փոքր այլ պարզապես մենք նրանց թոշակները կվճարենք ճշգրիտ նույն Հայաստանի Հանրապետության թոշակների համակարգի շրջանակում եւ ընդ որում կարծում եմ որ պետք է աշխատել որ նրանք էլ ներգրավված լինեն հետ վճարի այդ մեր համակարգում որպեսզի դա էլ լրացուցիչ եւս մեկ սոցիալական բոնուս է որը կարող է մեզ այս հարցում աջակցել համեցեք մամերս Պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ փոխվարչապետ պարոն Խաչատրյանն է հարցը սուղված, ասացիք, որ 10-12 000, եթե ճիշտ թիվը հիշեցի, կառավարության տրամադրած կացարաններում, բնակարաններում են, մյուս 50-53 000-ը ըստեղության ունեն մնալու տեղ կամ ազգականների կամ իրենց գույքի կամ հյուրընկալ ընտանիքների թե կա նաև որոշակի հատված որ կամ վրանային պայմաններում են կամ անօթևան են մի հատ խնդրում եմ դրել ասեք անօթևան մարդ եթե կա դա հավանաբար ժամերի հարց է որովհետև հակառակ պարագայում մենք բոլոր այդ հարցերը կարգավորում ենք մենք յուրաքանչյուր կետում Եվ Գորիսում եւ Վայքում առաջին հարցը որ տալիս ենք մեր հայրենակիցներին, այն է թե արդյոք իրենք կարիք ունեն որ մենք իրենց օթևանով ապահովենք, թե գիտեն թե ուր են գնում։ Այն մարդիկ ովքեր ասել են որ մեր աջակցության կարիք ունեն, այս 10-11 000 մարդիկ են այս պահի դրությամբ։ Իհարկե ոչ միայն, այնտեղ կան process-ում գտնվող կարգավորումներ, որոնք շարունակվում են ընթացքի մեջ են, բայց մեծ հաշվով բոլոր նրանք ովքեր այս 11 000-ը եւ ընթացքում գտնվող տեղավորման process-ում գտնվող դեպքերի թվում չեն, նրանք ասել են, որ իրենք գիտեն ուր են գնում։ Իհարկե մենք հասկանում ենք, որ այդ գիտենալը կարող է ինչ-որտեղ պայմանական է եւ կար ժամանակ հետո նաեւ իրենք կարիք ունենան, ինչպես պարոն վարչապետը նշեց, այդ հարցերը մենք նույնպես կարգավորելու պլան ունենք, այսինքն մենք առաջնահերթորեն հիմա կկարգավորենք բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին մեր աջակցության կարիք ունեն, հետո կվերադառնանք նաեւ այդ թվում երկարաժամկետ ծրագրեր առաջարկելու։ Եթե ընտանիքներ կլինեն, որոնք իրենց երկարաժամկետ զբաղվածությունը օրինակ պատկերացնում են Գեղարքունիքի մարզում, եւ մենք նրանց կարող ենք ապահովել բնակարանի վարձակալության նիշնաժամկետ ծրագիր, հետո ավելի ուշ երկարաժամկետ ծրագրեր կառաջարկենք նաեւ, բայց ամենակարևոր խնդիրը նաեւ որ այսօր առանց ծածկի մարդ չկա եւ չպետք է լինի։ Ամերժան, ձեր հարցի ճշգրիտ պատասխանը հետեւյալն է, որ հատելու պահին սահմանը նրանք երբ որ հարցը ինչում նրանք հայտարարում են որ իրենք ունեն կեցավայր ունեն այսինքն բայց մենք գիտենք նաև դեպքեր որ մարդիկ ովքեր հայտարարում են որ կեցավայր ունեն ասեն 5-6 ժամ հետո նորից վերադառնում են սոցիալական որևէ ծառայություն եւ ասում են որ իրենք այնուամենայնիվ օթևանի կարիք ունեն, բնականաբար մենք չենք ասում այնտեղ չեք ասել, հիմա եք ասում, տարբերություն չկա երբ են ասում։ Երբ որ ասում են, մենք համապատասխան մեր պատրաստած նախորոշած տեղերը տրամադրում ենք եւ սա էլ պետք է հասկանանք, մենք երբ որ նախապատրաստվելիս ենք եղել, մենք գույքագրել ենք, թե հանրապետությունում ինչ տեղեր կան, որ մենք կարող ենք տրամադրել։ Այսինքն դրանք այդ տեղերը դրանք հյուրատներ են, հյուրանոցներ են, հանրակացարաններ են, ամենատարբեր բնույթի հասանելի տարածքներ են եւ էդ էլ պետք է ասել, որ իրենք բոլորը, այսպես ասած, բնականաբար նույն որակի չեն։ Չեր կարող լինել եւ դա նորմալ է, որ խոսքը կարճաժամկետ տեղավորման մասին է։ Հետագայում էլ մենք հիմա այդպիսի ոչ մի տեղ հնարավորություն չկա, որ նույն մակարդակի ենթադրենք 30 000 սենյակ կամ բնակարան լինի, տարբերվում են եւ ըստ այդմ փորձ է արվում կառավարել։ Համեցեք պարոն Կրճան։ Վրանային չէ, չունենք, չէ՞, վրանային ոչ, վրանային չէ, վրանային որևէ վայր չունենք։ Խոսքը շենքային պայմաններում
Ele masum, dranc tarber vorakneri karogh en linel, bats khoska shenkayin paymanneri masin e. Ënd vorum hima menk naev shat karevor hangamank, menk naev hima kamavorneri neruje oktagortselov, vorhetev tesek, mez galis en hasnum en tghter, mez galis hasnum e vichakagrutyun. Es tghtere yev tvere voraki tsarayutyunneri voraki masin mez shat tegekatvutyun չեն տալիս եւ նաեւ մենք հիմա փորձում ենք կամավորների միջոցով այդպես ասած հետևենք եւ զանգենք կապի մեջ լինենք գնանք այցելենք որպեսզի պատկերացում կազմենք թե ինչպիսին են պայմանները որտեւ հասկանալիորեն այդ 40,000 կամ 48,000 տեղը որ պատրաստված է կառավարության ներկայացուցիչները չեն գնացել հատ-հատ ստուգել։ Այսինքն դրանք հավաքված տեղեկատվության հիման վրա է եւ հիմա երկրորդ, այսպես ասած, տեմպով կփորձենք նաեւ շրջել, կապ հաստատել մարդկանց հետ եւ այլն, որպեսզի գնահատենք թե ինչ խնդիր կա եւ ինչպես լուծել։ Իհարկե կարող է լինել նաեւ հակառակը, որովհետեւ հյուրանոցներ ենք վերցրել եւ բնականաբար այդ հյուրանոցներում մարդիկ երկար չեն կարող, որովհետեւ դա նշանակում է, որ այդ բիզնեսներին ընդհանրապես շուկայից հանել։ Հիմա մենք հրատապ տեղավորում ենք, հետո մարդկանց միջնաժամկետ կտեղավորենք, բնականաբար այդ հյուրանոցները կուզենան հնարավորինս արագ վերադառնալ իրենց բնականոն գործունեությանը եւ սա էլ է պետք հաշվի առնել, այնպես որ այստեղ մի քանի շերտեր կան, համեցեք ողամուկություն։ Պան վարչապետ, ուզում եմ տեղեկացնել, որ այն մարդիկ, որոնք որ ասել են, որ ուրեմն ունենք, գիտենք թե ուր ենք գնում, բայց այս կամ այն պատճառով ինչ-որ խնդիրներ են ունեցել տեղավորման հետ կապված, ուրեմն մոբիլիզացված է միասնական սոցիալական ծառայության 49 տարածքային կենտրոնները եւ բացի այն, որ ՄՍՑ աշխատակիցները տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարության, ներքին գործերի նախարարության գործընկերների հետ հիմա եւ Կորնիձորում եւ Գորիսում եւ Վայքում ծառայություն են իրականացնում, այդ մարդիկ ուղղորդվում են ՄՍՑ որոշակի տարածքային կենտրոններ, այնտեղից կապ է հաստատվում տկեն գործընկերների հետ, որոշակի ժամերի ընթացքում ավտոբուս է տրամադրվում համայնքի կողմից, տկենի կողմից, Երևան քաղաքի կողմից եւ այդ ավտոբուսներով արդեն իսկ ուղարկվում են այն ուրեմն բնակավայրերը, այն կեցարանները, որոնք որ մենք արդեն գիտենք, որ վերջին 1-2 օրվա ընթացքում ավելի քան 1000 մարդ ուղղորդվել է եւ տեղավորվել է տարբեր մարզերում։ Դուք նշեցիք նաեւ կամավորների մասին, գիտենք որ մենք գործարկել ենք հարթակ, որտեղ որ կարող են բոլոր այն մեր քաղաքացիները, որոնք ցանկանում են ներգրավել այս կամ այն կամարական աշխատանքին, հերթագրվել։ Այստեղ ավելի քան 800 մարդ արդեն հերթագրվել է եւ մենք շուտով արդեն այդ պլանավորված կամավորական աշխատանքները կուղորթենք եւ կարողանանք ավելի արդյունավետ օգտագործել բոլոր այն մարդկանց ներուժը, որոնք որ ուզում են այս իրավիճակում ուրեմն ցուցաբերել որոշակի աջակցություն։ Եթե կարելի է, որպեսզի գործընկերների միտքը շարունակեն, 66,000 մարդուց թեև 11-ին ենք մենք տեղավորել, բայց մյուսների մասին բավականաչափ ինֆորմացիա ունենք, դրսում իսկապես որևէ մարդ չկա բացառության, որ նրանք կարողա որոշակի ժամանակ Գորիսի կետում լինեն կամ Վայքի կետում կանգան մարզպետարան կամ համայնք միջև նրանց կտեղավորեն, եւ մենք հիմա ամբողջական հաշվառում իրականացնում ենք, նույնիսկ այն մարդիկ, ովքեր ունեն բնակարան կամ հյուրընկալ ընտանիք, ծանոթ, բարեկամ տեղակայնվել են, այնուամենայնիվ մենք ամբողջ ինֆորմացիան փորձում ենք հաշվառել եւ բոլորի կարիքները կհոգանք։ Փաստացի, երբ որ մեր հայրենակիցները հասնում են Կորնիձոր, բացի այն, որ փորձում ենք հասկանալ մեքենայում ինչքան անցկա նրանց որոշակի առաջին անհրաժեշտության եւ սննդային պայմաններ հոգալ, մենք տալիս ենք տեղեկատվական թերթիկ իրենց, որոնց վրա նշված է 64 այն համայնքային կենտրոնները եւ կենտրոնների պատասխանատուների անուններն ու հեռախոսահամարները, որ իրենք կարող են ճանապարհից արդեն կապվել նրանց հետ, ճշտել երբ որտեղ մոտենալ։ Փաստացի հանրապետությունում բաց այդ 64 վայրերը նաև 10 մարզպետարանում կան աշխատանքային խմբեր, այնտեղ կարող են մեր քաղաքացիները մոտենալ եւ 40-ից ավել սոցիալական կենտրոնները, այսինքն մոտ 110-120 վայր կա, որտեղ աշխատանքային խմբեր կան 24 ժամի առաջիմով եւ կարող են մոտենալ նրանց սպասարկել կարիքները հոգալ։ Շատ լավ, ամեն դեպքում ես կարծում եմ, որ մենք պետք է առաջարկվող ծառայությունների որակ անընդհատ վերստուգենք,
կամավորների միջոցով, այլ վերահսկողական լծակների միջոցով, որպեսզի ինչ որ մենք հիմա այստեղ ասում ենք, իրականության մեջ լինի նաև այդպես. Այսինքն մեր որոշումներին և նպատակադրումներին իրականությունը պետք է համընկնի կամ լինի մաքսիմալ մոտիկ, որովհետև տեղերում կարող են ինչ որ էլի եմ ասում, որակի հետ կապված կացարանի եւ այլնի եւ այլնի, բայց մյուս կողմից ասում եմ, սա կարճաժամկետ խնդիր է։ Օրինակ կարող է պատահել այնպես, որ մի դեպքում կացարանը շատ լավը լինի, մյուս դեպքում այդքան էլ լավը չլինի։ Այսպիսի դեպքեր էլ կարող են լինել, բայց ասում եմ, դրա պատճառը հետևյալն է, որ մենք օրինակ մարզում վերցնում ենք բոլոր հյուրանոցները, այդ հյուրանոցների կամ արկա, չասեմ բոլոր հյուրանոցները, արկա հյուրանոց, այդ հյուրանոցներից մեկը ավելի լավ է, մյուսը ավելի վատ է, մյուսը մեկը հյուրանոց է, մյուսը հանրակացարան է, մեկը բարձր դասի հյուրանոց է, մյուսը ցածր դասի հյուրանոց է, մենք մարդկանց ժամանման հերթականությամբ ենք տեղավորում, նկատի չունենալով ինչ որ այլ հանգամանքներ, և դա տրամաբանական է, համեցեք դիմանալ։ Շնորհակալ եմ, մայրագու բարոն վարչապետ, ես ուզում էի հատուկ արձանագրել, որ քանի որ սա նաև մարդու իրավունքների պաշտպանությանը վերաբերելի գործընթաց է, մարդու իրավունքների պաշտպանը եւ պաշտպանի աշխատակազմը նաև մշտադիտ արկում են իրականացնում այս ամբողջ գործընթացի համատեքստում, նշեմ, որ ես ինքս եմ մի քանի օր Գորիսում անցկացրել, նաև գիշերն եմ եղել համապատասխան կենտրոնում, մենք խնդիրները անմիջապես արձանագրում ենք, անմիջապես կապի մեջ ենք գտնվում նաև մեր պետական մարմինների գործընկերների հետ, մի շարք խնդիրներ հենց տեղում լուծումներ ստացել են, բայց կան նաև խնդիրներ, որոնք ենթադրում են դեռևս այդ լուծման գործընթաց, հետևաբար կարևոր է, որ այս առումով խնդիրները շատ այսպես օպերատիվ արագ արձանագրվեն, այդ թվում մեր կողմից լուծվեն, և նաև քաղաքացիներն են շատ դեպքերում մեզ դիմում, և մենք ինքներս էլ, հա, պրոցեսի շրջանակներում պետական մարմինների հետ համագործակցության արդյունքում փորձում ենք լուծումներ գտնել։ Իհարկե ուզում եմ արձանագրել, որ այո, նպատակը մեկն է, բայց կարող է պրոցեսի շրջանակներում, հա, որոշակի խնդիրներ լինեն, այդ առնչությամբ կարծում եմ անմիջապես պարզապես խնդիրները արձանագրողները կամ մեզ հետ կամ պետական մարմինների հետ պետք է կապի մեջ գտնվեն և փորձենք համատեղ ուժերով այդ խնդիրները լուծել։ Շնորհակալություն։ Շատ լավ, այլ դիտարկումներ չկան, առաջարկում եմ ըստայդեմ, հարգելի գործընկերներ, ներողություն, եւս մի շատ կարևոր հարց եմ ուզում անդրադառնալ, պիտի արձանագրեմ նաև, որ անցակետում և մինչև անցակետը մենք արձանագրում ենք, որ տեղի են ունենում կամայական ձերբակալություններ Ադրբեջանի կողմից, ինչը չափազանց անհանգստացնող փաստ է, և պետք է արձանագրենք նաև, որ մեր պետական մարմինները բոլոր նման դեպքերում պետք է համարժեք քայլերի դիմեն կամայական ձերբակալված անձանց իրավունքները պաշտպանելու, այդ թվում միջազգային ատյաններում, և սա պետք է լինի մեր օրակարգում այնքան ժամանակ, մինչև այդ հարցերը հասցեագրված չեն պատշաճ ձևով։ Այժմ առաջարկում եմ անցնել կառավարության նիստի օրակարգի հաստատման, օրակարգի նախագծի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ օրակարգի նախագիծը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ հաստատմանը, դեմ չունենք, նախագիծն ընդունված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ, համեցեք պանովաս։ Պան վարչապետ, եթե հնարավոր է 33-րդ հարկում 33-րդ հարցում տեխնիկական հարց կա շտկելու, մինչև ստորագրությունը ուղենք նոր տանք։ Շատ լավ, այլ փաթեթը դրվում է քվեարկության, չզեկուցվող հարցերը, ովքեր են կողմ դրա ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարց համար 35, Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում, Հայաստանի Հանրապետության կառավարության 2022 թվականի դեկտեմբերի 29-ի համար 21-11-ն որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու և Հայաստանի Հանրապետության մարզպետների աշխատակազմերին գումար հատկացնելու մասին հարցազեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք Սանոսյան։
Շնորհակալություն մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ինչպես նշվեց, նախագիծը վերաբերում է բյուջեում անհրաժեշտ փոփոխություններ, լրացումներ եւ վերաբաշխում կատարելուն եւ մարզպետների աշխատակազմերին գումար հատկացնելուն, մասնավորապես Լեռնային Ղարաբաղից Հայաստանի Հանրապետություն բռնի տեղահանված հազարավոր քաղաքացիների առաջին անհրաժեշտության պարենային ոչ պարենային ապրանքների իրատապ ձեռքբերման գնումների ֆինանսավորման նպատակով, մասնավորապես ընդհանուր գումարը, որ այս պահին կհատկացնենք 360 միլիոն դրամ է, Սյունիքի, Գեղարքունիքի եւ Այոսորի մարզերին առաջարկում է հատկացնել 50-ական միլիոն դրամ, մյուս մարզերին 30-ական միլիոն դրամ, այս տարբերությունը զույգ նրա համար է, որ ըստ աշխարհագրության այդ մարզերում մեր հայրենակիցները ավելի շատ են տեղաբաշխված, մենք հետագա անհրաժեշտության գումարները կավելացնենք եւ կվերաբաշխենք, ընդհանուր գումարը, ինչպես նշեցի, 360 միլիոն դրամ, ուզում եմ հիշեցնել, որ մենք արդեն երկու շաբթի օրը կառավարության արտահերտ եւ գրավոր քվեարկությամբ 100 միլիոն դրամ Սյունիքի մարզին հատկացրել ենք, որպեսզի հիմնադրամի միջոցով առաջի կարիքները հոգան, հիմա սա երկրորդ հատկացումն է, մյուս հատկացումները ստանդարտաժեշտության իրականացնենք, շնորհակալություն։ Շատ լավ, այդ գումարները օգտագործվելու են ինչի համար, մարզպետների հայեցողությամբ, հա՞։ Տարբեր նպատակներով, այսինքն ինչ կարիքներ անհրաժեշտություն կունենան, դրանք կարող են լինել գույքի տեսքով, կարող են լինել սննդի տեսքով, պարենային ապրանքների, այսինքն ինչ անհրաժեշտություն, որ մեր քաղաքացիները կունենան, դրանք կարող են տրանսպորտային տարբեր ծախսեր լինել, այսինքն մարզպետարանները արագ կազմակերպեն։ Այսինքն հայեցողությամբ, ըստ կարիքներից ելնելով հրատապ արձագանքելու համար։ Շատ լավ, բայց այնուամենայնիվ հարց ցակեց պարոն Մկրտչյան, Լեռնային Ղարաբաղից բռնի բռնագաղթած մեր թոշակառուները ինչպես են ներգրավելու եւ թոշակները նրանց ինչպես է տրվելու, երբ է տրվելու, այս հարցերի պատասխաններ ունենք, թե դեռ ոչ։ Պարոն վարչապետ, մենք հիմա արդեն Լեռնային Ղարաբաղի գործընկերների հետ աշխատում ենք, այնտեղ տարբեր տեխնիկական խնդիրներ կան, սկսած այդ բազաներին տիրապետելու, հասկանալու բոլոր տվյալները, այսինքն ընդհանրապես այս պրոցեսին մենք սկսել ենք ոչ միայն թոշակներն, այնտեղ ծերության նպաստ կա, երեխայի խնամքի նպաստ կա, հաշմանդամություն ունեցող անձանց ծառայություններն են, աջակցող միջոցներ են, տեխնիկական մի շարք խնդիրներ կան, որ այս ընթացքում աշխատանքները կատարվում են, առաջիկայում մենք կարողանանք արդեն ավելի հստակ խոսել այդ մասին, բայց բնականաբար պետք է շատ արագ անել, որովհետև իհարկե մյուս կողմից, երբ որ մարդիկ հաշվառված են արդեն, այսպես թե այնպես, անկախ նաև թոշակառու են թե չէ, աջակցություն ստանալու են եւ այս առումով շատ լարվելու երևի բան էլ չկա, որովհետեւ այսպես թե այնպես աջակցություն ստանալու են, բայց կարծում եմ ավելի ճիշտ կլինի, որ արդեն ինստիտուցիոնալ լինի մոտեցումը, որպեսզի թոշակներ, նպաստներ, այլ սոցիալական վճարումներ հնարավորինս արագ արդեն ստանան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես իհարկե հաստատում եմ, որ մենք առաջիկա շաբաթվա ընթացքում արդեն անձանց նույնականացման ուղղությամբ մեծ ծավալի ճշգրիտ աշխատանք կլինենք կատարած, եթե այսօր այդ նույնականացված տվյալները վերաբերում են ընդհանուր բռնագաղթված բռնի տեղահանված անձանց 2/3-ին, ապա ես կարծում եմ, որ մեկ շաբաթ հետո ամբողջ ծավալով տեղեկությունների կտիրապետենք եւ դրանք կլինեն ուղղակի ֆինանսական աջակցության տարբեր գործիքներ, հիմա կարող է չկոչվեն կենսաթոշակներ, բայց ապահովության չափը կամ հատկացման չափը այնպես կլինի, որ յուրաքանչյուր խմբի հասցեական կարիքներին համապատասխան կլինի։ Շատ լավ, այլ հարցեր չկան, ըստ այդ ընդդրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, քննարկում ենք հարց համար 40-ը, Հայաստանի Հանրապետության 2024 թվականի պետական բյուջեի մասին, Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի մասին հարցը, զեկուցող ֆինանսների նախարար Վահե Հովանեսյան։ Շնորհակալություն, հարգելի պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում 24 թվականի Հայաստանի Հանրապետության բյուջեի նախագիծը։ Թույլ տվեք նախև առաջնորակալություն հայտնել բոլոր կառավարության գործընկերներին եւ ֆինանսների նախարարության աշխատակիցներին վերջի երկու ամսում կատարված տքնաճան աշխատանքի եւ կառուցողական քննարկումների համար, ուրիշ նորիվ մենք ունենք այս փաստաթուղթը այսօր։
Մենք բյուջեն հաստատում ենք այնպիսի միջավայրում, երբ ունենք տասնյակ հազարավոր տեղահանված փաստականներ, ում պետք է ապահովենք անհրաժեշտ առաջնային հոգատարությամբ, իսկ միջնաժամկետ հատվածում ապահովենք արժանապատիվ կեցությունը Հայաստանի Հանրապետությունում. Այս պահին չունենալով հստակ պատկերացում Հայաստան տեղափոխվել ցանկացողների թվի մասին, մենք բյուջեում սահմանել ենք առանձին տող Լեռնային Ղարաբաղից բռնագաղթած անձանց վերաբերյալ, որտեղ նախնական նախատեսել ենք 10 միլիարդ դրամ, որի մեծությունը բյուջեի քննարկման հետագա փուլերում անհրաժեշտության դեպքում կավելացնենք։ Պետական բյուջեի մշակման հիմքում դրվել են ռիսկերի կառավարման նոր մոտեցումներ, որոնք բխում են ներկա տուրբուլենտ աշխարհում և տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձություններից ածանցվող մեծ անորոշությունից, որն այլևս մեր կյանքի անբաժան մասն է։ Այս պայմաններում մենք հետևողականորեն բարելավում ենք մեր կանխատեսման գործիքները, դրանց հիման վրա կազմում մի շարք սցենարներ, որոնցից ընտրվող սցենարներից մեկը դրվում է պետական բյուջեի հիմքում։ Իսկ մյուս սցենարները հնարավորություն են տալիս ռիսկերը քանակապես գնահատել և դրանց հիման վրա ձևավորել պահուստներ, որոնք պետք է ֆինանսական ապահովության բարձիկ հանդիսանան հիմնական ռիսկերի նյութականացման, ինչպես նաև անկանխատեսելի ծախսերի իհայտ գալու դեպքում։ Չնայած դժվարին մարտահրավերներին ի ուրախություն բոլորիս պետք է ասել, որ Հայաստանի տնտեսությունը դրսևորել և շարունակում է դրսևորել բավական բարձր դիմադրողականություն։ Այդ թվում շնորհիվ Հայաստանի Հանրապետության կառավարության ու Կենտրոնական բանկի կողմից իրականացված արդյունավետ մակրոտնտեսական քաղաքականությունների ու համարժեք գործողությունների։ Այսպես, տնտեսական աճի և ակտիվության տեմպերը շարունակում են բարձր մնալ, երկնիջ տնտեսական աճը պահպանվել է նաև այս տարվա ընթացքում, առաջի եռամսյակում գրանցվել է 10.5% տնտեսական աճ, իսկ հունվար-օգոստոսին 14% տնտեսական ակտիվության ցուցանիշի աճ։ Այս պայմաններում 23 թվականի տնտեսական աճը կանխատեսվում է կառավարության թիրախավորած 7%-ի շրջանակներում և ներկա միտումների պահպանման պայմաններում կարող է ավելին լինել։ 24 թվականին ևս թիրախավորում ենք ապահովել 7% տնտեսական աճ և հարկեր հնացուցանիշի բարելավում շուրջ 0.75%-ային կետով, ինչի արդյունքում հարկային եկամուտները կկազմեն 2 տրիլիոն 566 միլիարդ դրամ, ավել լինելով 23 թվականի ճշտված բյուջեի հարկային եկամուտներից 342 միլիարդ դրամով կամ 15.4%-ով։ Չնայած տնտեսական աճի զգալի մասը ապահովել է ծառայությունների ճյուղը, սակայն աճը համատարած է եղել դրսևորելով գրեթե բոլոր ճյուղերում, ընդ որում տնտեսությունում որակական տեղաշարժեր են տեղի ունեցել, մեծացնելով Հայաստանի Հանրապետության տնտեսական ներուժը։ Կարևոր է արձանագրել, որ տնտեսական աճը կառավարության հայտարարած քաղաքականությանը համաունչ ներառական է եղել, քանի որ բարձր տնտեսական աճն ուղեկցվել է մի կողմից զբաղվածության աճով, մյուս կողմից միջին աշխատավարձերի գնաճի տեմպերը էապես գերազանցող աճով։ 2023 թվականի հունվար-հուլիսին վարձու աշխատողների թիվը շարունակել է աճել, արձանագրելով 6% աճ, իսկ միջին ամսական անվանական աշխատավարձը նախորդ տարվա նկատմամբ աճել է 18.5%-ով, կազմելով 262.591 դրամ։ Իսկ իրական աշխատավարձը -0.2% գնանկման պայմաններում աճել է 18.7%-ով։ Եվ մենք անկնկալում ենք, որ աշխատանքի շուկայի դրական միտումները կպահպանվեն նաև 2024 թվականին, նպաստելով մեր հասարակության բարեկեցության բարձրացմանը։ Այս բյուջեն շարունակությունն է նախորդ տարիների իրականացվող քաղաքականությունների։ Սա 21-26 թվականների կառավարության ծրագրի 3-րդ բյուջենը և ամբողջությամբ համահունչ է թե կառավարության ծրագրի առաջնահերթություններին և թե հունիս ամսին հաստատված միջնաժամկետ ծախսային ծրագրին։ Ծախսերը կկազմեն 3 տրիլիոն 17 միլիարդ դրամ, գերազանցելով 23 թվականի ճշտված բյուջեի ծախսերը շուրջ 415 միլիարդ դրամով, կամ 15.9%-ով, որից կապիտալ ծախսերը կկազմեն 695 միլիարդ դրամ, ավելին լինելով 23 թվականի կապիտալ ծախսերից 126 միլիարդ դրամով կամ 22%-ով։ Այս ցուցանիշները ապահովելու համար անհրաժեշտ են հարկային վարչահարության և քաղաքականության ճեղքերի նվազեցում, բարձրացնելով պետական բյուջեի կարողությունները, դրամի արժևորման և դրանից բխող արտահանելի հատվածի գնային մրցունակության նվազմանը հակազդում թիրախային աջակցության գործիքներով, արտահանման խթանման ուղղված միջոցառումներ, խոշոր մասնավոր ներդրումային ծրագրեր և մասնավոր ներդրումների ներգրավման ուղղված միջոցառումներ, պետական համակարգի արդյունավետության բարձրացման ռեֆորմներ, որոնցից են հանրային կառավարման բարեփոխումները և թվայնացումը, պետական ներդրումների կառավարման համակարգի կայացումը։
Այս բոլոր ուղղություններով նախատեսվել են համապատասխան միջոցներ եւ անհրաժեշտության դեպքում իրավիճակից ելնելով կարող ենք իրականացնել հավելյալ միջոցառումներ։ Մասնավորապես կուզեմ անդրադառնալ բյուջեում առանձին կարևորություն ներկայացնող ծրագրերին։ Պաշտպանության նախարարության գծով ծախսերը կազմել է 555 միլիարդ դրամ։ 2023 թվականի համար 37.7 միլիարդ դրամով կամ 7.3%-ով ավելի։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության բյուջեի նախագիծը կազմում է 311.6 միլիարդ դրամ եւ ըստ առանցքային ուղղությունների ճանապարհային ոլորտում ներքին աղբյուրների հաշվին նախատեսվում է իրականացնել շուրջ 100 կիլոմետր երկարությամբ միջպետական, 110 կիլոմետր հանրապետական եւ 130 կիլոմետր մարզային նշանակության ավտոմոբիլային ճանապարհների եւ 8 տրանսպորտային օբյեկտների հիմնանորոգման, 107 կիլոմետր միջին նորոգման, 4074 կիլոմետր ամառային եւ 4841 կիլոմետր ձմեռային պահպանման, ինչպես նաեւ 3 թունելների 5 կամուրջների պահպանման ու շահագործման աշխատանքներ շուրջ 75.6 միլիարդ դրամով։ Հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի զարգացման ծրագրի իրականացման գծով կիրականացվեն Քաջարան-Ագարակ 32 կիլոմետր հատվածի, Աշտարակ-Թալին 8 կիլոմետր եւ 34 կիլոմետր հատվածների կառուցման աշխատանքներ, նախատեսվում է մեկնարկել Սիսիան-Քաջարան 60 կիլոմետր ճարապատվածի եւ Քաջանի թունելի եւ մոտեցումների Գյումրու շրջանցիկ ճանապարհի կառուցման եւ հիմնանորոգման աշխատանքները շուրջ 39 միլիարդ դրամով։ Ջրային ոլորտում կշարունակվեն փոքր եւ միջին ջրամբարների կառուցման աշխատանքները, այդ թվում 6 ջրամբարների համար ձեր կբերվեն նախահաշվային փաստաթղթեր, 9-ի մասով կիրականացվեն տեխնիկա-տնտեսական ուսումնասիրություններ, կսկսվեն 3 ջրամբարների կառուցման աշխատանքներ եւ կմեկնարկի 1 ջրամբարի վերականգնման եւ վերազինման աշխատանքները շուրջ 2.3 միլիարդ դրամով։ Կմեկնարկեն թվով 30 օրվա կարգավորա ջրավազանների կառուցման ու վերակառուցման աշխատանքները 2.7 միլիարդ դրամով։ Արփա Սևան ջրային համակարգի տեխնիկական վիճակի բարելավման ուղղությամբ 24 թվականին կիրականացվի թունելի 234 գծամետր հատվածի երեսակների վերակառուցում 1 միլիարդ դրամով։ Համայնքների ընտրվող սուբվենցիաները կկազմեն 22.5 միլիարդ դրամ։ Էկոնոմիկայի նախարարության 24 թվականի պետական բյուջեի նախագիծը կազմում է 92 միլիարդ դրամ, 23 թվականի համար 27.4 միլիարդ դրամով կամ 41.9%-ով ավելի։ Այստեղ ունենք նոր նախաձեռնություններ. Արդյունագործական խեցգետնաբուծության զարգացման ծրագրի մասով 300 միլիոն դրամ, ջերմատնային տնտեսությունների զարգացման աջակցության ծրագիր 1.1 միլիարդ դրամ, որակի ենթակառուցվածքի համակարգի արդյունականացում 500 միլիոն դրամ, տեքստիլ ոլորտում իրականացվող աջակցության միջոցառումներ 700 միլիոն դրամ, թողարկման և վարկանիշավորման պետական աջակցության ծրագիր 300 միլիոն դրամ, տեղագործության արդյունաբերության զարգացման ծրագիր 300 միլիոն դրամ, զբոսաշրջության և մարզային ենթակառուցվածքների բարելավում ծրագիր 5 միլիարդ դրամ, որի շրջանակներում նախատեսվում է զբոսաշրջային կլաստերների ձևավորում։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության պետական բյուջեի նախագիծը կազմում է 745 միլիարդ դրամ, 23 թվականի համար 91.5 միլիարդ դրամով կամ 14%-ով ավելի։ Այդ թվում ըստ առանցքային ուղղությունների կշարունակվի անկանխիկ եղանակով վճարումներից կենսաթոշակառուներին հետ վճարի տրամադրումը, իսկ օգտվողների միջին տարեկան թիվը կկազմի շուրջ 162 000 կենսաթոշակառու։ Ընդ որում 23 թվականի 2 միլիարդ դրամի դիմաց նախատեսել ենք 7.6 միլիարդ դրամ։ Կապիտալ ծախսերի գծով նախատեսվել է շուրջ 680 միլիոն դրամ, թվով 12 խնամքի կենտրոնների վերակառուցման, հիմնանորոգման և նախագծանախահաշվային աշխատանքների համար։ Հաշմանդամություն ունեցող անձանց աջակցության ծրագրի շրջանակներում 24 թվականին նախատեսվում է 189 շահառուի համար անձնական օգնականի ծառայության գումար շուրջ 150 միլիոն դրամի չափով։ Կենսաթոշակային ապահովության բնագավառում 24 թվականի համար անհրաժեշտ միջոցները հաշվարկվել են, պահպանելով 23 թվականի հուլիսի 1-ից հետո կատարված փոփոխություններով սահմանված չափորոշիչները, որոնցով նվազագույն կենսաթոշակը կազմում է 36.000 դրամ, կենսաթոշակների գծով ծախսերը կկազմեն 326 միլիարդ դրամ, ծերության նպաստի գծով հատկացումները 45 միլիարդ դրամ, իսկ ընտանեկան նպաստների գծով ծախսերը 30 միլիարդ դրամ։ Առողջապահության նախարարության պետական բյուջեի նախագիծը կազմում է 168 միլիարդ դրամ, ինչը հաստատված բյուջեի նկատմամբ ավել է 26 միլիարդ դրամով, կամ շուրջ 18.4%-ով։ Ներողություն։
Այս ավելացումից 18 միլիարդ դրամը նախատեսվել է առողջության համապարփակ ապահովության համակարգի ներդրման նպատակով, որպես չբաշխված գումար, որը կբաշխվի տարվա ընթացքում համակարգի ներդրման հետ կապված որոշումների կայացումից հետո. 8.1 միլիարդ դրամը բաշխվել է եւ ուղղվել առողջապահության ոլորտի մի շարք ծրագրերի շրջանակներում մատուցվող ծառայությունների եւ շահառուների ընդլայնմանը, մասնավորապես ընդլայնվել է պետական պատվերի շրջանակում վերարտադրողականության օժանդակ տեխնոլոգիաների կիրառման բժշկական օգնության եւ սպասարկում ստացող շահառուների շրջանակը, ուռուցքաբանական ծառայությունների շարունակական բարելավման նպատակով վերանայվել են վիրահատությունների գները, ավելացել ճառագայթային բուժման դեպքերը, ընդլայնվել է քիմիոթերապիայի դեղերի ցանկը, փոխվել է ֆունկցիոնալության միջին աստիճանի սահմանափակումներ եւ երրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձանց պետության կողմից ամբուլատոր առաջնային օղակի միջոցով տրամադրվող դեղերի 50% թողածման չափը դարձել է 100% անվճար շուրջ 110,000 շահառուների համար, ինչպես նաև հիվանդությունների ցանկը, որոնց դեպքերում դեղերը շուրջ 500 շահառուների հատկացվում են արժեքի լրիվ փոխհատուցմամբ։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության պետական բյուջեի նախագիծը կազմում է 345 միլիարդ դրամ, 2023 թվականի համեմատ 95 միլիարդ դրամով կամ 38% ավելի։ Այդ թվում ըստ առանցքային ուղղությունների 300 դպրոցների եւ 500 մանկապարտեզների կառուցման, հիմնանորոգման, վերանորոգման եւ գույքով ապահովման նպատակով նախատեսվել է 111 միլիարդ դրամ 38.7 միլիարդ դրամի դիմաց։ Հանրակրթական դպրոցների ֆինանսավորման գծով պայմանավորված վերջիններից դասարան թվով ֆինանսավորման անցկացմամբ նախատեսվել է 107 միլիարդ դրամ 2023-ի 99 միլիարդ դրամի դիմաց։ Կրթական հաստատությունների աշակերտներին դասագրքերով եւ ուսումնական գրականության ապահովման գծով նախատեսվել է 23 միլիարդ դրամ։ Վերջում նշեմ, որ բյուջեի դեֆիցիտը կկազմի շուրջ 340 միլիարդ դրամ կամ ՀՆԱ 3.2%-ը, որի հետևանքով պարտք ՀՆԱ հարաբերակցությունը 24 թվականի վերջում կկազմի 48.4%։ Այսպիսի մակարդակում պարտքի պահպանումը հնարավորություն է ընձեռում պահպանել ՀՀ կառավարության վարկանիշի դրական միտումները, ստեղծել լրացուցիչ կայունության պաշար, ապագա հնարավոր ռիսկերին դիմակայելու համար, ինչպես նաև ունենալ բյուջեից պարտքի դիմաց վճարվող տոկոսադրույքների կառավարելի եւ զարգացման համար անհրաժեշտ ծախսերը դուրս չմղող մակարդակ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Ավասյան, իհարկե ավանդույթի համաձայն բյուջեի նախագիծը ավելի մանրամասն մենք քննարկում ենք խորհրդարանում եւ իհարկե այդ քննարկումը տեղի կունենա։ Ես մեկ ուրիշ վիճակագրություն եմ ուզում ներկայացնել, հարգելի գործընկերներ։ Ես ուզում եմ բարձրաձայնել 2018 թվականից հետո մեր բյուջեի եկամտային մասի աճի տվյալները։ Ուրեմն 2019 թվականին մենք 18 թվականի համեմատ բյուջե եկամտային մասը աճել է մոտավորապես, տենց կարծում եմ ավելի հեշտ է պատկերացումը, $400-ով ասել է, $400 միլիոն, 19 թվականին 18-ի համեմատ, 2020 թվականին 18-ի համեմատ աճել է շուրջ $800 միլիոն, այո, ես դրամները վերեմ ածել դոլարի, դե կուրսի բան եմ, որոշակի ամպլի, չէ, դրա համար ես ասում եմ շուրջ կուրսի բանը հաշվի առնելով, ասենք օրինակ այն ինչ ես ասում եմ $800 միլիոն, դա 447 միլիարդ դրամն է, ասենք տարբեր կուրսերով ինքը կարող է մի քիչ պլյուս մինուս դրա նվազագույնով եմ ասում ներքևի, 2021 թվականին բյուջե եկամտային մասը աճել է շուրջ 556 միլիարդ դրամով, եկեք դա համարենք մոտավորապես մի միլիարդ եւ մի քիչ ավել դոլար, 2022 թվականին եկամտային մասը աճել է 794 միլիարդ դրամով, կարող ենք համարել մոտ $2 միլիարդ, 2023 թվականին մենք սպասում ենք եկամտային մասը 1 տրիլիոն ավելի, ես խոսում եմ ավելացած մասերի մասին, ուզում եմ 18 թվականի համեմատ, այսինքն 18 թվականի համեմատ 19-ին բյուջե եկամտային մասը աճել է $400 միլիոն,
20-ին 18-ի համեմատ 800 միլիոն դոլար, 21-ին 18-ի համեմատ շուրջ 1 միլիարդ դոլար, 22-ին 18-ի համեմատ շուրջ 2 միլիարդ դոլար, 23 թվականին մենք սպասում ենք մոտավորապես 3 միլիարդ դոլարով ավելի եկամուտ, քան Հայաստանի բյուջեն ունեցել է 2018 թվականին։ Իսկ 2024 թվականի պլանավորվածին, որը իհարկե 23-ի հետ դեռ պետք է իրականացնենք, սպասում ենք շուրջ 4 միլիարդ դոլարով ավելի եկամուտ, համենայն դեպս պլանավորել ենք, քան 2018 թվականին։ Եվ ըստ էության 2024 թվականի համեմատ 18 թվականի համեմատ 2024 թվականի պետական բյուջեն ավելի քան կրկնապատկվել է, այսինքն 18 թվականից համեմատ 2024 թվականի բյուջեն ավելի քան կրկնապատկվել է, կրկնապատկվում է, 23-ին սպասում ենք մոտ կրկնապատիկ, իսկ 24-ին պլանավորում ենք ավելի քան կրկնապատիկ։ Սա կարծում եմ կարևոր վիճակագրություն է և հարկ համերեցի դա բարձրաձայնել։ Իհարկե լի եմ ասում ավելի մանրամասն բյուջեի պարամետրերի և այլ բաների մասին խոսենք խորհրդարանում, խնդրեմ այլ դիտարկումներ, համեցեք։ Վարչապետ, իհարկե որոշ փոփոխություններ նաև մինչև հաստատումը տեղի ունենա և այս հաստատումից առաջ կխնդրեի մեզ 1-2 ժամանակ տալ, մենք որոշ տեխնիկական հավելվածներում ճշգրտումներ անենք տեխնիկական մինչև ստորագրման ներկայացնելը։ Ես նաև ուզում եմ հետևյալ արձանագրել, հարգելի գործընկերներ, որ մեր այս տարվա խնդիրն է ապահովել 7% տնտեսականաճ առնվազն և մյուս տարվա խնդիրը նույնպես ապահովել առնվազն 7% տնտեսական աճ, ու հաշվի առնելով, որ կապիտալ ծախսերի շատ էական ավելացում ունենք նաև 24 թվականի բյուջեում, ու այս տարի էլ ունենք, ես կարծում եմ, որ հիմա կապիտալ ծախսերի այդ ծավալների պայմաններում կառավարության ծախսային արդյունավետությունը ավելի մեծ ազդեցություն ունի տնտեսական աճի վրա։ Եվ եթե նախկինում կառավարության ծախսային քաղաքականության ազդեցությունը տնտեսական աճի վրա էականորեն ցածր էր, և մենք հիմնականում մասնավոր հատվածին էինք խթանում, հիմա նաև մասնավոր հատվածի հետ խթանելուն հավասար պետք է ուշադրություն դարձնենք մեր ծախսային քաղաքականության որակի վրա, թե ինչքանով մենք ժամանակին որակով այդ ծախսերը իրականացնենք, որը գեներացնում է մեր տնտեսական աճը, որը շատ կարևոր տնտեսական և քաղաքական նշանակություն ունի։ Սա էլ արդեն մեր ավանդական դիտարկումը ծախսերի մասով։ Խնդրեմ, այլ դիտարկումներ կան, չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, քննարկում ենք հարց համար 15-ը, Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում փոփոխություններ լրացում կատարելու և կառավարության 22 թվականի 21-11-ն որոշման մեջ փոփոխություններ ու լրացումներ կատարելու մասին հարց զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք, պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, բյուջեի մասին օրենքում այդ փոփոխություններն ու լրացումները առաջարկում ենք անել, որպեսզի ֆինանսավորեն 22.5 կիլոմետր միջին նորոգման ասֆալտապատման աշխատանքների համար, դրանցից 15.2 կիլոմետրը հանրապետական նշանակության ճանապարհն է, միջպետական նշանակության ճանապարհն են, 7.3-ը հանրապետական նշանակության ճանապարհն է։ Ընդհանուր գումարը 3 ճանապարհահատվածի համար նախատեսված է 1.188 միլիոն դրամ, և այդ 3 օբյեկտները հետևյալներն են. Պուշկինի թունելից Գարգար բնակավայր տանող միջպետական ճանապարհը 4 կիլոմետր, որի համար կհատկացնենք 199 միլիոն դրամ, M2 միջպետական ճանապարհ Արտաշատից հետո Փոքր Վեդի Ոսկետապ Ավշարժ բնակավայրերի հատվածում 11.2 կիլոմետր շուրջ 600 միլիոն դրամ, և Շաքի Սիսիան Տոլոս հանրապետական նշանակության ճանապարհը 7.3 կիլոմետր 388
milion dram, miasin 1 miliard 188 milion dram. Uren hasel, vor pulum enk ashghatankneri. Dranq himnakanum mi masa gortsentatsa kazmakerpchakan, pastatghtayin hamazaynagreri pulum en yev ashghatankner arak. Asink voch meke der fizikapes chi sksel. Vorosh paner tegum shinararner arten nakhapatrastmen vorpisi irakanastnen, menk mi hishesnem aispisi mi voroshum el kayatsrel eink 60 kilometri hamar, dranq bolor entaskum en voroshner arten avartvum en. Հիմա 22.5 կիլոմետր, բայց դեռ մենք մոտ 70 կիլոմետրի համար այսպիսի որոշումներ կունենանք, որովհետև նախապես 500 կիլոմետրի մեջ նախնական պլանավորենք 150 կիլոմետր միջին օրոքման ենթարկում։ Բայց այս նախատեսում ենք, որ այս տարի կավարտվեն այս աշխատանքները, շատ լավ։ Նրանք մրցույթների փուլում են, հետո կանենք։ Շատ լավ, հարցեր դիտարկումներ չկան։ Հարգելի գործընկերներ, դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։